Զանգի։ Ինչպես մեկ կատաղած վիշապ երկնքիցը թռած, գլխի վեր հոլովակ, մեկ տուտը Սևանի հանդարտ ծովումը, մեկ տուտը Արազի քրքրված ղրաղումը, սարուձոր կղճոր տալով, քանդելով, տապալելով, կապու քրտինքը բերանը կոխած, գզգզված, մազերը քյալին ցծած, կապը կտրած, գժված, ռեխնավազով, քարով, զիբիլով լիքը, էս կողմն, այն կողմն փնչացնելով, նոթրելով, ջարդելով, տակ ու ղրախ ծամելով, բրդելով, մեկ թևն իր ծոցի են սև, մուտն ու չանգը կոխած, խևանդ, խևանդ կտրած, փորն ու դոշը բաց արած, ծառով, թփով, զարդարած, ծովի գլխովը գցած, մեկ թևն են նեղ, չոր, տխուր, կաքավասարի տակիցը, որ ական թոթապել դուրս չի պրծնում, վազում ու հրով, սրով, բոցով, բրճով, փռնչալով, մռնչալով, խռնչալով, քարի-քարապի գլուխ վերհատելով, իր փորը խցկելով, վեմ ապարաշ իրար ծեծելով, կայծակին տալով, ճճչալով, ճռնչալով, թնդալով, դղրդալով, ցածապները սասանահար գետինը պոկելով, պրճոկելով, քրքրելով, քրքրվելով, կենդանի անկենդան, իսան, հայվան գետնին զարկելով, բամբաչելով, խլացնելով, քարացնելով, սրծրթացնելով, վրտվրտացնելով, վառված, կրակված աչքեր առնով լիքը, յալը ցցած աթամները դնդնդացնելով, կրճտացնելով, դաշտ ու տապ դրմբացնելով, դրնգացնելով, դմդմբացնելով, դնդնգացնելով ու կայծակի թուրը բերնին բռնած, վրա պրծած, որ չի գալիս ամենին զանգին զորագեղ մտնում զորագյուղնը, չէ՞, որ Հայաստանի Սուրբ Գետինը ոտնատակ տվողին, մեր նախնյաց մաքուր գերեզմանը քանդողին, կործանողին, մեր նահատակած սուրբ անմեղ արդար արինը թափողին, կղչորողին, մեր աստվածաբնակ տաճարները եկեղեցիկ ավերողին, ապականողին, մեր հոյակապ թաղթեքը քաղաքները խլողին, փչացնողին, մեր անճար օրվան հացին կարոտ, եթիմ, ծրված, սասանած, գերինկած, հարամուտ, շնամու ձեռին կոտորված, երկրե երկիր կորած, փչացած, խեղճ անտեր ազգի, տունը քանդողին, հողի հետ հավասարողին ու մեր չար հարամու բունը, անորեն շնամու տունը, մեր արինը խմողի թախտը, մեր աշխարհքը քանդողի ամարաթը, նրա արինաշաղ բերդը, նրա ոսկորաշեն բուրջը, նրա գողաբնակ տեղը, նրա գազանաբնակ հողը, քանդի, տապալի, փշի, ավերի, տակու գլուխ, գլուխու տականի, քարեքար, պատեպատտա, հիմնահատակ, բրիշականի, կլանի ու նրան միջին ըլլողներին, դրսի թաղացներին, գլխումը բուն դնողներին, տակումը քուն մտնողներին, քշի, տանի, սրբի, ողողի, թիկա-թիկա, փարչա-փարչանի ու մեր խեղճ աշխարհի, մեր ողորմելի ազգի, աղի արտասուքը սրբի, էրված, խորոված սիրտը հովացնի, զովացնի, մեր հազար տարվա ընթունալից անբժշկելի յարեն կտրի, վերջացնի, որ հազարների, բյուրավորների, ցավամաշ հոգին ուտում, կեղեքում, աշում, տոչորում, սաղ-սաղ դալար ու զվարտ էս անգութ ազգին, անողորմ գազանին, շատ տարի, շատ դար ուրբաներ տալիս վերջացնում։ Ախ, այնպես զարհուրելի Սահաթին, ում անկանջներ ձեր ընկնի, որ սիրտը չտրորվի, չխորովի, նազլուն էր, այմ սիրելի կարդացող, էս մերը, որ երեխեքը սուք էին անում, թե դու էլ սիրտ ունիս, չես ասիլ, թե շինովի այս պատմությունը, հորինովի այս պատմությունը, սերը սուրբ սերը, որ բալասանի պես կենդանացնում ու մարդու սիրտը ու թրի պես կտրատում, սերը ինչ ասես, որ չի անի, ինչ կրակ կարա անսեր սիրտը զարմացնել, ինչ ջուր կարա սիրով վառված հոգին դինջացնել, հանգցնել, սիրով վիրավորված սիրտը ոչ հողից կվախենա, ոչ գողից, ոչ ահ գիտե, ոչ վախ, ոչ սրից երեսը կդարձնի, ոչ ջրից, քանի շատ ասել էր, այնքան քաղցրա տանջանքը, սերին ինչ կդիմանա, որ մահից վախենա, սիրելուց զրկված վախտը հողն էլ ա բերան առնում, քեզ ուտում, քարերն էլ են աչքումը մզրախի պես ցցվում, քաշած շունչդ էլ ա կրակ դառնում, էրում, փոթոթում, քո մարմինը քեզ գերեզման դառնում, քո սիրտը քեզ դժող, քո աչքը քեզ արյան ծով, քո ձենը քեզ
ampul vorotum en mrrik potorik bas nazlun qarogh er arants pagasukenal asats khoske nra et kapats ughta chkataril ճշմարիտ սիրովի մեծ մուրազն էլ հենց այնա, որ իր սիրելու խաթր մեռնի, նազլվի սիրելին էր հողումը, այն թագավոր տերը, այն աշխարհքի աչքի լիսը, բանա կարող էր առանց նրան աչքը բաց ու խուպ անել, կամ մեռած գնացած շունչը երկար քաշիլ, ինչ սերա, չէ՞, գլուխը դրել էր գերեզմանի վրա, երեխեքն առել դոշի տակը, լիսն եկել էր չորս կողմը բռնել, բայց ողորմած երկինքը դեռ չէր կամեցել նրա սուրբ հոգին առնիին չանք անմեղ երեխեքը մեկտեղ լիս կընկներ նա այլ հո գլխներին կանգնած էր մեկ աղից ավելի էր ոչինչ չիմացավ էս եկողը երանի են գերեզմանին որ էսպես կսիրեն երանի են հողին որ երկու սիրելի մարմինը էսպես իստակ անարատ կտանի կպահի որ աստծո առաջին պարզերս դուրս գան մեր երկիրն էլ ու երկնքի քիրնա մեր հոգինալ որ աստծու սուրբ պատկերը սերն էր որ ինձ համարձակություն տվեց որ գրեցի թող գարդացողը պակասությունը երեսովս չտա գնանք մենք զանգվիկ հրաղնել մեկ մեր սուրբ զանգին էլ տեսնինք մեկ նրա ձորն էլ օրով տեսնինք չունքի գիշերը որ որովն անցկացան գիշերվան տեսածն ու ցերեկվանը մեկ չի լիլ մեկ էլ մեր սուրբ հայրենյաց հողը մտնինք հետո ձեր ձեռի տանք Սիրտ սրտի իրար գրկենք, դոշ դոշի տանք, ու որ արտասուքը մեր աչքը կալնի, ցավն ու կսկիցը մեր բերանը փակի, սար ու ձոր մեր ձենը խլեն, ու թե մեկս ու մեկս երկնքում լինի, մյուսը գետքումը, որ լուսնի տակին որ կանգնի, որ աստղին որ նայի, որ ծովի ղրաղին նստի, որ սարի գլխով անցկենա, աչքը երկինքը գցի, ձենը փորը, ու առաջինը աղը, առաջինը կաթը, որ թափվի, կամ վերնից դուրս գա այն էլի ու ասի բարեկամ բարեկամ դու գնացիր ես մնացի ասածդ խոսքը գետինը չի գցեցի հայրենյացերը միշտ սրտումս ունեմ հայրենաց ուղուրին կյանքս էդեմ դրել չի դարդանես չի ցավես ինձ հիշես կարողություն խնդրես